Մարզպետ Արթուր Նալբանդյանի հանձնարարությամբ սահմանին զոհված կամ վիրավորված անձանց ընտանիքների դպրոցահասակ երեխաները նվերներ են ստացել։ Այսօր մոլորակը զրուցել է մարզպետարանի կրթության վարչության պետի հետ, ծանոթացել առկա խնդիրներին և պարզել, թե մարզում ինչպես կդիմավորեն սեպտեմբերի 1-ը։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Լոռումարզի 5 տասնյակ համայնքի դպրոցներ հաճախող առաջին դասարանցիններ այս տարի էլ կստանան պայուսակներ և գրենական պիտույքներ։ Վանաձորը սրտում հեռուստանախագիծը շարունակվում է այսօր Վանաձորը սրտում Զարուհի Վարդանյան և ամառն ավարտված է նաև Տարոն Ճամբարը, ճամբարային հետաքրքիր առօրյայի վերջին օրը ամփոփված է մոլորակում։ Ֆորտունա եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես մարզպետ Արթուր Նալբանդյանի հանձնարարությամբ սահմանին զոհված կամ վիրավորված անձանց ընտանիքների դպրոցահասակ երեխաները նվերներ են ստացել։ Մանրամասները Անահիտ Կարապետյանի ռեպորտաժում։ Հայրենիքի պաշտպանության համար կյանքի գնով պայքար մղած հայրենիքների ընտանիքները շարունակում են մնալ Լոռու Մարզպետարանի և մասնավորապես Մարզպետ Արթուր Նալբանդյանի ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Ապրիլյան ռազմական գործողությունների հետևանքով տուժած ընտանիքների անչափահասները, ովքեր նույնպես գիտելիքի օրը կնշեն, Մարզպետի հատուկ ուշադրությունից դուրս մնալ չեն կարող։ Լոռու Մարզպետարանի ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետն այն ընտանիքներում է, որտեղ այս երեխաների ծնողները, եղբայրները իրենց կյանքի գնով են պայքարել հայրենիքի խաղաղության համար։ Անի ու Մարինե Արաքելյան ները մատաղիսից են, իրենց ընտանիքի հետ տեղափոխվել են Վանաձոր ապրիլյան դեպքերի ժամանակ, դպրոցում լավ են սովորել, Անին բժշկուհի է ուզում դառնալ, Մայնեն էլ որն է սիրելի առարկան հարցին մաթեմատիկան է պատասխանում, աղջիկները խոստովանում են, որ չնայած արդեն Վանաձորում նոր ընկերներ ունեն, այդուհանդերձ ուզում են ետ վերադառնալ։ Կարոտում եմ, ուզում եմ գնալ։ Աղջիկները փոքր եղբայր էլ ունենով առաջին դասարան է գնալու երեխաների հայրը Վարդան Արաքելյանը ապրիլի 26-ին է վիրավորվել, այժմ բժիշկների մշտական ուշադրության տակ է գտնվում։ Սասուն Խեչումյանը նախ ընտանիքին փոխանցում է մարզպետ Արթուր Նալբանդյանի մշտական պատրաստակամությունը ցանկացած հարցում օգտակար լինելու, հետո նաև երեխաներին փոխանցում իրենց համար նախատեսված գրենական պիտույքներն ու դպրոցական հագուստը, դե փոքրիկներն էլ խոստանում են, լավ են սովորելու։ Շատ հաճույքով գնում են, հաճույքով գյուղը սիրում են, ընդեղ ծնվել, ընդեղ մեծացել։ Վիճակի մասին դե պետք է երկար բուժում այրան պետք 6 ամիս առավել բուժում։ Առաջին մի հոտը ոչինչ չտնում ա։ Մեկը բուժում երկար ավետը վերկավեն վերք չլավանում։ Արաքելյանների ընտանիք այցելելուց հետո Մարզպետարանի ներկայացուցիչները եղան նաև այն ընտանիքներում, որտեղ ևս դպրոցահասակ երեխաներ կան, Պարտակի ու Վահանի քույրերը ևս դպրոց կգնան, նրանց համար նախատեսված գրենական անհրաժեշտ պիտույքներն ու հագուստը անձամբ իրենց էլ հանձնվում են։ Լոռու Մարզպետի Արթուր Նալբանդյանի հանձնարարականներ, որ 2016 թվականի այս ռազմական գործողությունների ընթացքում զոհված, վիրավորված, ոչ դժվաց ազատամարտիկների, ուրեմն ընտանիքների անչափահաս երեխաների կարիքներն ուսումնասիրել, հասկանալ ինչով կարող ենք օգնել։ Հանձնարարականը կատարվել էր սոցիալական ծառայությունների և մեր բաժնի կողմից ու նախորդ զանգել էր, ճշտվել էր մոտով ինչով կարող ենք օգնել, ինչ կարիք կար։ Համապատասխան կարիքները գնահատելուց հետո մենք մարզպետի պարոն Նալբանդյանի հանձնարարականով այցելել ենք բոլոր ընտանիքները, իրենց նվերները փոխանցելու, որոնք հիմնականում պայմանավորված են երեխաների սեպտեմբերի 1-ին գիտելիքի օրվան դպրոց այցելելու համար անհրաժեշտ պարագաներով, հիմնականում գրենական պիտույքներ ու նորմալ ծավալի և քանակի, և անպայման ասենք հագուստի, կոշիկի տեսքով անհրաժեշտ այլ նվերներ։ Արդյունքում մենք ունենք 6 նմանատիպ դեպք, որից մեկը տեղափոխվել էր, մյուսը հրաժարվել էր, 4-ից 3-ը ապրում էին Վանաձորում, մեկը ապրում է Լոռու Մարզիաքորի գյուղում, նրանց նույնպես նվերները փոխանցվել է, ինքը պարոն մարզպետը խոստացել էր նրա փոքր քրոջը ամսի 1-ին կգնա սրբազանի հետ երեխային կտանեն դպրոց, ամսի 1-ը մենք ընդեղ կդիմավորենք, սա նրանց նախապատրաստական աշխատանքներն էր։ Մինչ երեխաները ուսումնասիրում են իրենց նվերներն ու խոստանում, որ ավելի առաջադեմ են լինելու նոր ուսումնական տարում, Մարզպետարանի ներկայացուցիչները դարձյալ խոստանում են, մշտապես լինելու են այս ընտանիքների կողքին, անկախ որևէ տոնից կամ իրադարձությունից։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։
Շարունակում ենք թողարկումը Վանաձորը սրտում հեռուստանախագիծը շարունակվում է այսօր Վանաձորը սրտում Զարուհի Վարդանյան։ Մեր քաղաքը շատ գեղեցիկ է, հիմա էլ է գեղեցիկ։ Մեկ-մեկ ասում են առաջ կանաչապատ էր քաղաքը, գեղեցիկ էր, հիմա էլ է կանաչապատ, գեղազարդված չէ պարզապես։ Վանաձորը սիրո քաղաք է, քաղաքի ու նրա բնակիչների միջև փոխադարձ սիրո ու հոգատարության, երբեմնի կանաչ համբավով, այսօրվա նպատակասլաց կեցվածքով, հավերժ երիտասարդության գաղտնիքն իր սրտում փայփայող քաղաք։ Կենթանի բնության մեջ սեփական ընտանիքի, սեփական փոքրիկ համայնքի պատասխանատվությունը արական սեռի վրա է ընկած, եթե այսպես կարելի ասել։ Բայց ընտրությունը իգական սեռին է, իգական սեռն է ընտրում, որ արական սեռը պիտի ղեկավարի։ Վանաձորը նման է գեղեցիկ ու ուժեղ կնոջով, մեծ նվիրումով սիրում ու փայփայում է իր զավակներին, սատարում նրանց դժվար օրերին ու կիսում հաջողությունների բերքրանքը։ Իմաստուն կնոջ պես Վանաձորն ինքն է ընտրում, թե իր արժանավոր զավակներից ով պետք է կառուցի, ով պետք է ստեղծի գեղեցիկ արժեքներ և վերջապես ում վստահել ապագայի եղեկան։ Կինը պետի պատասխանատու լինի երեխաների դաստիարակության համար ու առաջին հերթին նկատի ունենա, որ այդ հասարակությունը իր վաղվա օրն է, իր երեխայի, իր թոռնիկի, իր սերնդի վաղվա օրն է։ Զարուհի Վարդանյանը ծնվել է Գիրովականում ծառայողի ընտանիքում, գերազանցությամբ ավարտելով դպրոցը, ընդունվել է Գիրովականի պետական մանկավարժական ինստիտուտի կենսաբանության ֆակուլտետի կենսաբանություն քիմիա լրացուցիչ մասնագիտությամբ բաժինը։ Ուսումնառության տարիներին աչքի է ընկել գերազանց առաջադիմությամբ և ինստիտուտի և ֆակուլտետի հասարակական կյանքին ակտիվ մասնակցությամբ։ Բուհն ավարտելուց հետո քիմիա դասավանդել դպրոցներից մեկում, համատեղության կարգով դասախոսել նաև բուհի բուսաբանության ամբիոնում։ 1995 թվականին պաշտպանել է թեկնածուական ատենախոսություն, 2000 թվականին նույն ինստիտուտի բուսաբանության և աշխարհագրության ամբիոնում ընտրվել է դոցենտ, ղեկավարել է բուսաբանության և աշխարհագրության ամբիոնը, 2007 թվականից կենսաբանաքիմիական ֆակուլտետի դեկանն է, 2009 թվականին ստացել է կենսաբանական գիտությունների դոկտորի գիտական աստիճան։ 2011 թվականին մասնակցել է Վիվասել MTS-ի կողմից հայտարարված շրջակահ բնական միջավայրի պահպանություն առարկայի ծրագիր ներկայացնելու մրցույթին և ընդգրկվել հանրապետության հաղթող քարյակի մեջ։ Հանրապետական ու միջազգային մրցույթների հաղթող է, հեղինակ է 1 մենագրության, 5 ուսումնական ձեռնարկների և շուրջ 7 տասնյակ գիտական հոդվածների, որոնք տպագրվել են հանրապետական և արտասահմանյան գիտական ամսագրերում։ Կնոջը բնորոշ քնքշությամբ ու մանկավարժին հարիր համբերատարությամբ Զարուհի Վարդանյանը ղեկավարում է մի ողջ ֆակուլտետ։ Անհատը ձևավորվում է թիմի ներսում։ Եթե անհատը գործում է թիմից անկախ, նա չի կարող գործել։ Դա իմ կարծիքն է։ Պետք է գործես թիմիդ անդամների նկատմամբ, հարգանքով, նրանց կարծիքը հաշվի առնելով։ Ունենաս քո կարծիքը, որը լինի հստակ, որ իրականացման ու դու պետք է հետևես։ Թիմի լավ անհատը, լավ ղեկավարը, ինքը կարող է այնպես անել, որ թիմի բոլոր անդամները լինեն համակարծիք։ Եթե այդպես լինի, նշանակում է թիմն էլ է կայացած, անհատն էլ է կայացած։ Չկա աշխարհում առավել հարազատ վայր, քան Վանաձորն է, որի ապագան Վարդանյանը տեսնում է գիտության ու կրթության զարգացման դժվարին, բայց խոստումնալից ճանապարհին։ Ապրել ու աշխատել հարազատ քաղաքում, ամենօրյա աշխատանքով առավել թեժացնել կյանքի ճրակը, երբևէ չմտածել հարազատ օջախը լքելու մասին, ահա իսկական երջանկությունը, ուժեղ, բայց և անսահման փխրուն կնոջ համար։ Գիտեք ինչ, ես չեմ պատկերացնում, որ կարելի է գնալ
ուրիշ տեղ աշխատելու, թեկուզ բարձր աշխատավարձով։ Վանաձորին սիրել եմ, սիրում եմ, պիտի սիրեմ, եթե դու քո քաղաքը սիրես, ինքը քեզ կսիրի։ Կրկին ուսումնական տարվա մեկնարկի մասին այսօր Գոհար Մովսիսյանը զրուցել է Մարզպետարանի կրթության վարչության պետի հետ, ծանոթացել առկա խնդիրներին և պարզել, թե մարզում ինչպես կդիմավորեն սեպտեմբերի 1-ը։ Նոր ուսումնական տարում Լոռու մարզում դպրոց կհաճախի 3570 առաջին դասարանցի, որից 1432-ը մարզ կենտրոնում։ Ընդհանուր առմամբ մարզային ենթակայության 150 դպրոցներում կսովորի մոտ 26860 աշակերտ։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության վարչության պետը հույս ունի, որ նախորդ տարվա պես նոր ուսումնական տարում էլ աշակերտների թվի դրական դինամիկա կարծանագրվի։ Նախորդ տարի մի փոքր աճ մենք նորից արձանագրել էինք։ Ես, եթե չեմ սխալվում, մոտ 550-600 աշակերտի թվականակի չապով։ Դա աստված, որ այս տարի նույնպես այդ աճման տենդենսը պահպանվի։ Կրթության վարչության պետն անդրադարձավ նաև օգոստոսյան խորհրդակցության ժամանակ քննարկված օրակարգային մի շարք հարցերի։ Դրանք հիմնականում կրթական ոլորտում առկա փոփոխություններին էին առնչվում։ Ուսուցչի մրցույթի կարգը, որտեղ փոփոխություն պետք է տեղի ունենա, տնօրենների հավաստագրման կարգում պետք է տեղի ունենա փոփոխություն, առաջ անցնելով ասեմ, որ այսուհետ դպրոցների տնօրենները միայն մեկ անգամ պետք է դպրոցի ղեկավարման իրավունք ստանան, որից հետո իրենց աշխատանքային գործունեության ընթացքում պարբերաբար ընդամենը պետք է վերապատրաստումների մասնակցեն և անցնեն ատեստավորման գործընթաց։ Համընդհանուր ներառական կրթություն նոր ուսումնական տարում ոլորտի ներկայացուցիչներին ուղղված գլխավոր մարտահրավերն է։ 2017 թվականի հունվարից մարզի հանրակրթական դպրոցներում իրականացվելու է համընդհանուր ներառական կրթություն։ Այս ուղղությամբ նախապատրաստական աշխատանքներն ընթացքի մեջ են, արդեն իսկ վերապատրաստում են անցել մարզի բոլոր հանրակրթական դպրոցների տնօրեններն ու փոխտնօրենները, ինչպես նաև փորձառու մանկավարժները։ Հետագայում նրանք իրենց փորձը կփոխանցեն մյուս գործընկերներին։ Սայադյանի համոզմամբ ռազմավարական ծրագրի դրույթները մարզում հաջողությամբ կպսակվեն։ Այս առումով բոլոր նախադրյալներն առկա են։ Այն, որ բարդություններ կլինեն, անհերքելի է, բայց որ դրանք հաղթահարելի են, դրանում ոչ մի կասկած։ Ներկայում մարզային ենթակայության 16 դպրոցում ներառական կրթություն է իրականացվում, չհաշված քաղաքային համայնքներում գործող ավագ դպրոցները։ Նոր ուսումնական տարում դրանց կավելանա ևս մեկը Սպիտակի թիվ 3 հիմնական դպրոցը։ Նախնական տվյալներով մարզում ներառական կրթության կարիք ունի 493 աշակերտ։ Մեր վերապատրաստված տնօրենները վերապատրաստելու են իրենց ուսուցիչներին, որպեսի մենք սահուն կերպով առանց ցնցումների կարողանանք այդ կարևորագույն և շխիստ անհրաժեշտ ծրագիրը իրականացնել։ Նախ և առաջ ներառական կրթությունը ներդնել հանրակրթական դպրոցներ աշխանաբար այն զարգացնելու հնարավորություններ ստեղծելով։ Սեպտեմբերի 1-ին գիտելիքի օրվան ընթարաջ Լոռու մարզի բոլոր դպրոցներում նախապատրաստական աշխատանքներն ավարտված են։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս տոնական օրը Լոռու մարզպետարանի աշխատակիցները կլինեն մարզկենտրոնի դպրոցներում, կիսելով առաջին անգամ դպրոց մուտք գործող աշակերտների հուզմունքն ու ուրախությունը, մեկ անգամ ևս փաստելով գիտելիքի օրվան նվիրված միջոցառումների կարևորությունը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հիշեցնենք, որ այս տարի էլ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից Լոռու մարզի 5 տասնյակ համայնքի դպրոցներ հաճախող առաջին դասարանցիները կստանան պայուսակներ և գրենական պիտույքներ։ Առավել պարզ տեսանյութում։
Ավանդույթի համաձայն այս տարի էլ 32-րդ ընտրատարածքի բոլոր դպրոցների առաջին դասարան հաճախող երեխաները ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից կստանան դպրոցականին անհրաժեշտ պարագաներ, պայուսակ, գրենական պիտույքներ, աշխատանքային նյութեր։ 32-րդ ընտրատարածքն ընդգրկում է Տաշիրի, Ստեփանավանի և Թումանյանի տարածաշրջանների 50 համայնք 55 դպրոցով։ Այս տարի այս տարածքում առաջին դասարան կհաճախի մոտ 1000 երեխա, հաշվի առնելով փաստը, որ Կարեն Կարապետյանի կողմից հատկացվող անհրաժեշտ պարագաները ամբողջությամբ բավականացնում են դպրոց հաճախելու համար, ազգային ժողովի պատգամավորի գրասենյակից հորդորում են ծնողներին չգնել նշված իրերը, երեխաները դրանք կստանան դպրոց առաջին անգամ ոտք դնելուն պես։ Գիտեք, առաջին դասարանցու պայուսակ և դրա պարունակությունը միշտ կախված են ծնողի հնարավորություններից, նրա ցանկություններից։ Մենք մեր նվերները կոմպլեկտավորել ենք այնպես, որ բավականին երկար ժամանակ առաջի դասարանցին գրենական պիտույքների և աշխատելու նյութերի կարիք չի ունենա։ Մեր ընտրած դիդակտիկ նյութերը բավականին օգնում են երեխաներին ակտիվ աշխատելու, զարգանալու, բավականին լավ։ Որպես օրինակ ասեմ, տեսեք, կան գունավոր մատիտներ, որպեսզի երեխան կարողանա նկարել, բայց որպեսզի կարողանա լավ կոնտրաստ տեսնել նաև գույների, դրա համար մենք դրել ենք նաև ֆլոմաստերներ, իսկ որպեսզի երեխան նաև իր ուզած գույնը ստանա, դրա համար կա նաև ջրաներկեր, այնպես որ մենք աշխատել ենք, որպեսզի երեխան զարգանա բազմակողմանի արագ և լավ։ Այնպես որ այս ավանդույթը, այս գեղեցիկ ավանդույթը կա, շարունակվում է և ինձ թվում է պետք է որ անընդհատ շարունակվի։ Առաջին դասարան հաճախող երեխաների ծնողների հոգսերը թեթևացնելուն միտված այս նախաձեռնությունը երկար տարիների պատմություն ունի, ավանդույթը չի դադարել գործել ոչ մի տարի, այս տարի էլ առաջին դասարանցիների մուտքը դպրոց կնշանավորվի հաճելի և օգտակար անակնկալով։ Ամառն ավարտված է նաև Տարոն ճամբարը, ճամբարային հետաքրքիր առօրյայի վերջին օրը ամփոփված է առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի Տարոն 2 թաղամասում տոնական ճամբարային աշխույժ տրամադրությունը շարունակվում է։ Տարոն ճամբարը 10 օր շարունակ համախմբել էր տարոնեցիներին։ Հին ու բարի ավանդույթները վերականգնվեցին Մարզպետի օգնական Հայաստանի Հանրապետական Կուսակցության երիտասարդական թևի ղեկավար Արման Սարգսյանի նախաձեռնությամբ, ով նաև այս թաղամասի բնակիչ է։ 10 օր շարունակ 200-ից ավելի երեխաներ դարձան ճամբարականներ, նրանք ձեռքբերեցին նոր գիտելիքներ, ունեցան հաճելի օգտակար հանգիստ։ Նպատակներն արդարացված են, երեխաներն ու ծնողները գոհ են նաև նախաձեռնությունը, սպասված է արդյունքը, երեխաները հանգիստ և ուրախ կսկսեն իրենց նոր ուսումնական տարին։ Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր ջոկատավարներին, ովքեր այս 10 օրվա ընթացքում ճանկույրան չխնայեցին մեր երեխաների օրը տոն դարձնելու համար իրենց նվիրվածությամբ ու բազմաթիվ խաղերով ու հետաքրքիր ժամանցային միջոցառումներով։ Ճամբարի փակումն է այսօր, երեխաներն ի ցույց են դնում իրենց ստացած գիտելիքները, երգում, պարում ու ճանապարում ուրախ ճամբարական ամառը։ Ուսադեռ ամենը չէ, առանց նվերների չեն հեռանում ճամբարի։ Առաջին անգամ դպրոց ոտք դնող փոքրիկներին անակնկալ էր սպասվում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև Մամիկոն Ասլանյանին, ով տեղեկանալով այս ճամբարի մասին, իր բարի կամքով բոլոր ճամբարական առաջին դասարան գնացող երեխաներին հանձնեց դպրոցական հագուստներ։ Այսպիսով երկու պարով Տարոն ճամբարը բարի եթե մաղթում փոքրիկներին խոստանալով նորից հանդիպել։ Անահիտ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին տեղեկություններով կարճատև դադարից հետո ձեզ կմիանա Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։Շնորհավորում եմ սեպտեմբերի 1-ի գիտելիքի և դպրության օրվա կապակցությամբ, թող որ ուսումնական տարին լի լինի միայն հաջողություններով։ Եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 27 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 11 ցերեկ մինչև 23 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը սպասվում է 18 ցերեկ մինչև 27 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 14 ցերեկ մինչև 24 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 17 ցերեկ մինչև 26 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը կդիտվի 16 ցերեկ մինչև 26 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 18 ցերեկ մինչև 32 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը սեպտեմբերի 1-ի նորվա երկրորդ կեսին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։
Քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան, օդի ջերմաստիճանի նվազում է սպասվում 1-3 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։